Երևի այս տունը մեզ էր սպասում։ Expert խորհրդատու ֆիլմի ստեղծողներից։ Մամ, ինչ որ ծայներ ա գալիս, չեմ կարողանում քնեմ։ Այս աշնանը։ Գիտես, գիշերը ես էլ եմ ջրջրոցներ լսել։ Պատճառները տարբեր են։ Ինչ ես անում, վախեցրիր։ Դռնն եմ յուղում, բայց պետք ա փոխվի։ Լուսումը մեկն է։ Ընտրեք միջտեսակային դռներ Դոմուսի լայն տեսականով և ստացեք 77% սեղչ յուրաքանչյուր երրորդ դրան համար։ Որակյալ դռներ Դոմուսի բոլոր սրահներում։ Ես տանն ամենից ճռում ա։ Տեսնես Դոմուսում սրա ակցիան երբ ա լինելու։ Վերանորոգումից կահավորում Դոմուսի հետ։